Ժողովուրդ ջան, այսօր ամսի 23-ն է, փետրվարի 23-ը, մենք Սպանդայրան փողոցի վրա ենք, այս է, այս փողոցի միս խաշմերը գտեսնիք, գտիք առաջ բաներ, անուն ինչ է էր ձետ փողոցի, որն էր, Փայտամշակում, Փայտագի փողոցն է, լիտի Սպանդայրան փողոցն է, այս փողոցով իշնինք դեպի, եգեղեցի հարաբարակ էլի, այսօր ստեղաները գործում էի, ասեցի, նգարեմ, ուրախանակ կցա ես, ինձի համար ռձիբի հիչ բան է, չէ, նգարելը, բայց շատ մարդիկ մանավանդ ես մայլի ժողովուրդը, սիգել, Ապանը կեղարվեստի ուսումնարանն է, առաջ դպրոց է եղե ինչոր, չնեմ որ դպրոցն է եղես է, չէ սկզմից դպրոց է եղե, հա, կո հերը դստեր ես ավեն, իմ վաղտերը դպրոց է եղե, հետո էտ առաջ կեղարվեստի ուսումնարան ծախն էլ կերտա տեպի հացի գործայան, ես տի շենքն էլ աչի վերայի շենքը, դասիրեք դպրոցն է, այս փողոցը որ փողոցն է, որ փողոցը չինեմ, բայց ես տունը տիա, լենագանի հին տներից է, ներգարար նշխունի տունն է, տեսնեքը լենագանի սիրուն, ամենասիրուն ու հին տներից մեկը, Սիկ Սպանդայրանը Սիկ է, ես են բանը կսի փողոցանը, Սիկ օրինակի համար որ փողոցն է, չկա, անիմ կարած է եղե, չենջվել է, ես խաշմերուգի մասին է խոսքը, Սիկ տիակ երտա տեպի կինո Երևան, ստեղ մենք շատ ենք նգարես փողոցները, ան ես էլ կերտա տեպի լիչ, երորդ տպրոց բան այդ կողմերը, այս էլ է խաչմերուկ, էլ նգարենք, ուկ տեսնիք չէ ճանապարհների, փողոցների վիճակը, ասենք, պետք է որ սարկեն, պետք է որ, այնք թե եվ, անստեղաներ արդեն նրպանցքներ են, ինձ որոս տանք մետնինք կնրպասներն է գմտնինք, բայց թե իմ կարձիքով կարիք չկա, ծախի վերա, ծախի վերա բանն է, գերմանական հիվանդանոցն է, ինչ է ամնես որ, բերլինի պոլիկլինիկան է, թե արևային մարդկոսներով գարշին տերաց, կսիք պաբեդայի խաշմերուկ է, կանք ժրողովու ջյը, կանաչը չէ վարավ մեզի, որ տպրոցն է որ, այս տպրոցը միշտ է եղել է ստեղ, կսանը չեր այմը, մի խոսքով, սիտիա տպրոցը երեխեքը տասերը պրձել են, դու սենեք է, երտնք առաջ, կարել էի, ժողովուրդ ջան, բայց լավ տեղերը կարել էր բանկ ամնակարել, չէ, մեր տեղը մի
čia, kad nim kongnim. Čia aškis šiot part. Įrogūcijam meč haidnavank. Tak, es mārta kūnies, tai jātiek kārnā. Tiek, tiek, tiek. Tie labi, ne tā vajadz es tas metninkeļa nērs. Mārā gādzi vajadz tas tūs kā lēdo zorki, jā, ne. Kār vērā barāgi vērā kājņim, vodovkāng. Te bērk vērā barāgi vērā kājņim, čantam. Mēkš mēne bērēk. Это чикали кайны. Ժողովուրդ ջան, աշխարհում էլ ուրտեղ մարդը կրնա կա, կանգնի քաղաքապետարանի դիմացի ձրի ավտոստայան կա. Մեր քաղաքը պես չկա, էլի խոմ զորով չէ. Հագանյան թեմքեր։ Ուրի նտիա թեմք։ Կոնեց էր հարազատներին մարդիկ իլ կան, ես մարդկանց մոտ փոխ են։ Եոտ զերը ուտ հարացատանը 32 ևրոն, 24 դոլարը, 160 հրացականը, հառուսականն էր 7-0-ով։ Եսեք տաժեք գույսերեքս, որ ղերգելուկ ճոգեք թե։ Մի ենկան կսեմ ղերգեք, ղերգեք, որ տավատի տենեմ, հերենքսիք զզվծայեց, պեցեք ղերգենք վերջը։ Թե գուզև մի հոգիմ, մի ամիտ մորացած կեղնի, պան, էլ որ դե մարդ է մորանալ, մի բարեկամ հարազատունի փողի կարիք ունեցող, մի ես իրան հիշեցան ենք է, ահան, արդեն մեկ, մեր ոպեմ է, այդ մասին գեղ խոսամ, այդ մարդը կրնա վերջում, տավատը տեղացել արդեքեց Հելա մի ամ նաց է։ Սեք ժողով ուրջան լավ կանաչնին է։ Հետորը ծարմիք ինչ ուստը դեղ է։ Սիգան է, թե բերարնի։ Սիգան է, թե բերարնի։ Սեք կանաչնին է։ Սիգան, հատը, հատը ինքար։ Հատը ծուգարնիք է, սարել ծուգարնիք։ Չտե մի� Վեց, յոտ, ուտ, հլարել է, հայ, եղպայ։ Յոտ տա դա, հմ։ Հա։ Իս տողը
Medya online arabesk. Ha, medya mi adam sokam evet, kabul etti. Tamam. Hayte dosyanın ayarsa. Ha, ha, sıkıntısı yok. Ama burada spasa yok. Sik çor sarıp veren, online arıf dur. Sik online arıf dur veren. Ama turist mi odur kopek? Tamam, hacı akortum ne yapsın? Bu nastanır. Dekin çinkiye gelir, tına çıkın dekin ne gelir. Sime adım, havayı sok pazar, ne kadar yapın ki? Kir tankındık lalu, kere arıf dur ki. Donese hal ki partneske hamove inke. Tesis nesit. Ha. Dani te parts partneske kar. Ajogutsun. Kızım. Dedin ki? Ha? Dekele. Ich fahre. Ben zorlu vurdum. Neyse Lena gani arıve. Bu gidekçe Lena gani arıve. Uyuş arıve. Mi artık kankarına uğumlar mı tsanın? Arıve merne, olorin ne, çek. Fokus. Ne tam verev ne? Eprotsal ganer araçı tasarını. Bankar padmutyun kar. Երեխեք են, արևը մերն է, արևը մերն է, ես չում մեկ եմ կերնիքսի, ոչ, արևը բոլորինս է, բայց ես հասակից հասնելով, զգացի որ, պես բան չկա, արևը մերն է. Մոմ, ավել, բանան, սավ իրար կողթի դոլար, մասկի, անգջի չոպ, շպիլկա, ուդելիկ միս, էլ ուտեղ կերնացպես բաներնի, ուտեղ կերնացպես համադարություն տեսնի, մեր խասկով ժողովով ճանան, ես էր ես կուզեի նգարեի եսօր, սպես է մեր կաղապն եսօր, ապսոս առան ձեզի առաջում, բայց հույսով ենք, որ ձեզ հետ միասին կոնե ձեր սրդերում, լավ մնացեք։